Ευσκό η έρκη βαβούτσεμσε. Գևորգ Դանելյան, 33 տարեկան, ամուսնացած չէ, աշխատում է պահակային ծառայությունում։ Այսօր մի քիչ ուշացա, հա։ Հա, ոչինչ, ամեն օր ես եմ ուշանում, երբ դու ուշացած։ Վարդան Սահակյան, 29 տարեկան, ամուսնացած չէ, Գևորգի գործընկերն է։ Լավ ես։ Լավ, դու։ Նորմալ, դες գնա։ Անդորցան։ Մեկին ուղարկի թե ուստեղ հավակին, հա։ Աննա Հարությունյան, 26 տարեկան, ամուսնացած է, աշխատում է Վարդանի և Գևորգի հետ նույն սրճարանում, մենեջեր է։ Բարև։ Բարև, Աննաջ։ Վարդանը գնացել արդեն։ Հա, մի քիչ առաջ դուրս եկավ։ Ժամը քանիսն է։ Ինչ է, ինչ որ հարցում կարա օգնեմ։ Չէ, դու չես կարա։ Աննան այն սրճարանի տիրոջ կինն էր, որտեղ աշխատում էր Գևորգը։ Այն որ Աննան կարող էր հարաբերություններ ունենալ Վարդանի հետ, Գևորգի համար զարմանալի էր, քանի որ Աննան միշտ էլ աչքի էր ընկել իր մեծամտությամբ ու աշխատողների նկատմամբ ունեցած սառը գրեթե արհամարական վերաբերմունքով։ Thank you.
նա կարող ենք խոսել։ Միայն եթե լուրջ բանա, որովհետև ինչպես տեսնում ես, աշխատում եմ, ժամանակ չունեմ։ Հա, հա, շատ լուրջ բան։ Աշխատավարձիս մասին կուզեի խոսել։ Ես արդեն այդ թեմայով խոսել եմ։ Աշխատավարձի բարձացում չի սպասվում։ Աննա։ Եթե չես ուզում, որ մարդիկ իմանան քո գիշերային կյանքի մասին, ավելի լավ կլինի մտածես աշխատավարձիս մասին։ Կարծեմ ուզածս այդքան էլ մեծ բան չի, չէ՞։ Մի րոպե, ի՞նչ գիշերվա մասին է խոսքը։ Ինչեր ես խոսում։ Եթե եկել ես այստեղ հիմարություններ խոսաս, ասեմ, որ ժամանակ չունեմ։ Աշխատավարձդ էլ չեմ բարձրացնելու։ Ուզում ես ուզի, չես ուզում դիմում գրի ազատվի։ Այնքան մարդ կա, որ երազում է աշխատավարձով աշխատի։ Չեմ կարծում, թե տարբերակը քեզ ձեռք կտա։ Ես քո ու Վարդանի կապի մասին եմ խոսում։ Մենակ չասես, թե ձեր մեջ ոչ մի բան չկա։ Ես դա ապացուցող մի քանի ժամանակ լավ ձայնագրություն ունեմ։ Այսինչ շանտաժ ես անում։ Ասեմ, որ ոչ մի բան չի ստացվի։ Իսկ ես չեմ էլ փորձում շանտաժանել։ Ես ընդամենը ուզում եմ, որ իմ աշխատավարձը բարձրացնես այդքան բա։ Հետս խաղեր մի խաղա, լսում ես։ Ես թույլ չեմ տա, որ քո նման մեկը ինձ հետ ինչ-որ խաղեր խաղա։ Իսկ դու չփորձես ինձ վիրավորել, թե չէ ոչ մի բան էլ չեմ նայի, հասկացա՞ր։ Արի համարեք, որ ես քեզ շահավետ գործարք եմ առաջարկում, որը ձեռնտու է ամքես Անվարդանին, ու չեմ ասում ինձ։ Գործարք։ Դու ինձ գործարք ես առաջարկում։ Դու ցնդել ես։ Լավ, դու մտածի, եթե մենք իրար հասկանանք, լավ, եթե չէ, ուրեմն հաստատ կգտնվի մեկը, ով պատրաստ կլինի ես ձայնագրության համար, բավականին գումարտով, որ դրա բովանդակությանը ծանոթանա, հասկանում ես։ Ես քեզ դուրս կշպրտեմ ես աշխատանքից։ Կարող ես գիտեմ, այդ ժամանակ ես կզրկվեմ միայն աշխատանքիցս, հակառակ դեպքում դու կզրկվես հանգիստ կյանքիցդ, այս վայրկներից, ամուսնուցդ։ Այդեպ Հայկը, որ իմանա ես ամենի մասին, նաև գլխիցդ կզրկվես։ Դուրս արի այստեղից, կորի աչքիցս։ Լավ մտածի, ինձ ամենը $2000 համար չարժի սենց ռիսկի դիմել, աշխատավարձիս հետ ամեն ամիս $2000։ Իսկ ես ոչ մի կոպեկ էլ չեմ տա, լսում ես, ո՞վ ես դու։ Ուրեմն այդ կամի Հայկը, այդեպ այսօր գործողումից վերադառնալու է, չէ՞։ Այդ ուղիղ հենց այդքան ժամանակում ես մտածելու։ Լավ մտածի, չարժի տենց ռիսկների գնալ։ Այդ դեպ ձայնագրությունն էլ համակարգ չիս մեջ է, լավ տեղում պահած է։ Եթե ուզում ես համեցի կնայենք, կքննարկենք, ի դեպ դու էլ Վարդանն էլ հրաշալի եք նայվում։ Գնա։ Աննան չգիտեր ինչ անել։ Կատարել Գևորգի պահանջը նա չէր կարող, քանի որ սեփական միջոցներ չուներ, որ կարողանար ամեն ամիս այդքան գումար տալ նրան, իսկ վերցնել Գևորգի պահանջած գումարը աշխատանքի վայրից կամ ամուսնուց նա նույնպես չէր կարող, քանի որ ստիպված կլիներ վերջինիս բացատրել, թե ինչի համար է իրեն նման մեծ գումար պետք։ Որը նայեք ինչ է կանում։ Հայկ Ոսկանյան, 29 տարեկան, Աննայի ամուսինն է։ Ես անվտանգության համակարգը Վարդանյան ես ասում, ամեն վարկյանը ձայնագրին ես դիմացի դրան մոտի վերևի, այդ էլ եք նայում ուշադիր։ Ոչ մի բան չեք պաստող, հեղավ, հենց որ։ Բարև Հայկ ջան, ես արդեն վերադարձել ես։ Հա, նոր եմ եկել։ Բա ինչի տուն չգնացիր։ Ասացի գամ ստեղով մի հատ տեսնեմ ինչ կա, չկա, նոր գնամ տուն։ Հա, ստեղ ամեն ինչ լավ է։ Գևորգ, լավ կլինի դու անցնես քո բուն պարտականություններին։ Գնանք միասին տուն։ Չէ, ես կգնամ տուն, մի երկու ժամ կհանգստանամ, նոր կգամ։ Դու ավելավ ստեղ մնաս, գործերով զբաղվես։ Հա, դե ես գնամ։ Դե գնացի ես, ուշադիր կլնես։ Հա, ի դեպ մենյուները հետ կապված ոնց որոշել էինք։ Տեսնելով Հայկին ու Գևորգին միասին, Աննան անհանգստացավ, իսկ եթե իսկապես Գևորգը ամեն ինչ պատմի Հայկին, եթե նա չի ստում ու պատրաստ է ցույց տալ վերջինիս ձայնագրությունը, ապա ամուսինը իրեն երբեք չի ների, իսկ կորցնելով Հայկին, նա կկորցնի ամեն ինչ, քանի որ ամուսնալուծության դեպքում ինքը ոչ մի իրավունք չի ունենա այն ունեցվածքի վրա, որը պատկանում է ամուսնուն։
ընդհանուր ես։ Ինչի՞ չես պատասխանում զանգերիս։ Քնած եմ, նոր եմ գործից եկել, աննա ի՞նչ եղել։ Ինչ քնելու ժամանակ ես գտել։ Աննա ի՞նչ եղել, ի՞նչ ես ուզում։ Հետը չտակ գործում եմ։ Գալիս եմ քոտում, ոչ մի տեղ չգնաս։ Հա, բայց ի՞նչ եղել։ Կգամ կասեմ։ Լավ։